Yeah, Alison's talking about now. Oh, Hawake. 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 Sigavali meze. Hi, Sigavali meze. Here's Hanem. Catch the piece, don't you? Oh, no, John. Do you have any? Դա ցուկի գալա։ Ավելի մեծ է։ Ավելի մեծ է։ Համինտի նագարը արամ ջան։ Ասին չի սիգ, աստված ջան։ Ինչ ախտի բերնեմ ես սիտագիներ բերնես։ Ասպես բերնեմ բերնես։ Ինչ է բերնել։ Ասպես բերնեմ։ Ես մի բերնեմ։ Ինչի։ Բերնեմ բերնեմ։ Սաղմե, սաղմե չի խաձը։ Մեմա։ Տագեն։ Ah, şurada bir nagar. Şurada.